Կարճ վերջերս Կարծեմ Freedom House-ի էքսպերտներից մեկն էր այս թեմայով խոսացել, ամփոփելով 1 տարվա գործունեությունը վարչապետի, և շատ լավ բնորոշում էր արել, որ որպես վարչապետ ունեմ, որ նա ձախողվել է և ստիպված անցել է ավելի շատ պոպուլիստական քայլերի, մասնապես անդրադառնալով դատարանների փակման ծրագիրը. Իսկ ընդհանրապես, եթե խոսանք կոնկրետ տնտեսության մասին, տնտեսական իրավիճակի մասին, բնորոշից այսպիսի հանգամանք կա, որ կարելի է, ընդհանրապես, եթե մեր ՀՆ-ն բացենք և փորձենք նայել, ինչ կառուցված գնա Հայաստանի համախառնությունների գնահատմամբ, հավատացնենք, որ մի քանի ամենագլոբալ ու հիմնական ուղղությունները հանքարդյունաբերությունն է, էներգետիկան և գյուղատնտեսությունը։ Ու ցավոք սրտի, այսօր մենք չունենք ոչ էներգետիկայի նախարարություն, ոչ գյուղատնտեսության նախարարություն, իսկ հանքարդյունաբերության նախարարությունը մեծ զբաղվում է հենց էներգետիկա և բնական ռեսուրսների նախարարությունը, դա էլ չկա, այսինքն այն մեր համախառն ներդնարձքեն գլոբալ կարևորագույն մասով զբաղվում ընդհանուր առմամբ 50%, այսօր պետական քաղաքականություն այդ ուղղությամբ չի կատարվում, գոնե ես զբաղվելով առաջադ էներգետիկ խնդիրներով չեմ տեսնում այդ քաղաքականությունը, եթե հետևաբար մենք իսկապես այստեղ մեծագույն պրոբլեմներ ունենք. Այսպես ասեմ, չնայած հայտարարվել է պաշտոնապես տնտեսական հեղափոխության մասին, որը եթե ասեմ շատ կասկածելի տնտեսագիտական տերմինոլոգիա է, այնուամենայնիվ այդ տնտեսական գոնեորակարգը չկա, այսինքն մենք ինչի հիմա որ ենք հեղափոխություն անում, ինչն ենք հեղափոխում, ինչն ենք փոփոխում, ինչ փոփոխություններ ենք առաջարկում տնտեսական և այլն և այլն։ Միայն կոռուպցիայի դեմ պայքարը բազմիցս ասվել է, դա հնարավոր չի լուծել, ներդրումների ներգրավման առումով ինչ քաղաքականություն է տարվում, այսպես ասեմ, գաղտնիք բացեմ, ես բառացիորեն 2 ամիս առաջ Նյու Յորքում էի գտնվում, որտեղ իմ հանդիպումների թեմաներից մեկը հենց ներդրումներն են Հայաստանում, հիմնականի հանդիպումները այսպես ասենք ավանդական հայկական սփյուռքի հետ է, և բոլորը այսպես ասենք սպասողական իրավիճակում են։ Ի՞նչ հարցադրումներ ունեն եկավ։ Իրանց հարցադրումը հետևյալ է, ձեր մոտ վիճակը շատ անհանգիստ է, եկեք խաղաղվեք, մինչև չխաղաղվեք ոչ մի լուրջ ներդրումներ լինել չեն կարող, այսինքն ձերս անհասկանալի, այսպես իրանց բնորոշում անորոշությունը, մենք չենք հասկանում ինչքան կձգձգվի, այսինքն իրանք իրավիճակը բնորոշում որպես անորոշ և ֆինանսիստի համար և խոշոր հատկապես ֆինանսիստի համար դա ամենավատ մեսիջն է, սիգնալն է, և եթե այս պայմաններում իսկապես հարկավոր է շատ լուրջ քաղաքական իրավիճակային փոփոխություն, տնտեսական լուրջ քաղաքականություն, հստակ օրակարգ, այսինքն հասկանանք ինչ է պետք, որպեսզի Հայաստանում այս ուղղությունները զարգանան։ Նոր այդ դեպքում կարելի է կլինի խոսել ինչ-որ ներդրումների ներգրավման և առավելևս ներդրում են քաղաքականության մասին։ Նաև քանի որ խոս գնաց ներդրումների մասին, մի բան էլ ավելացնեմ, շատ կարևոր է նաև այդ ներդրումների առումով մինչև ապավինելը դրսից ներդրումների, փորձել ներդրումները բերել ներսից, այսպես ասենք, մեր բիզնեսմեններին, մեր քաղաքացիներին շահագրգռել ինչ-որ ներդրումներ անել, ավելի ակտիվ բիզնեսում ներգրավել և այլն և այլն։ Սա էլ չի նկատում, այս քաղաքականությունը չկա, այս օրակարգը չկա այսօր միջայում։ Ընդհակառակը խոսում է համարտեցման մասին հարկային քաղաքականությանը, որը ոչ մի կերպ չի նպաստում դրան և այլն, այսինքն այս քաղաքականությունը, որպես այդպիսին Հայաստանում էներգետիկայի գյուղատնտեսության և ասենք թե հանքարդյունաբերության բնագավառում զարգացնելու համար հստակ այսպիսի քաղաքական խոսք չկա։ Խոշոր հարկատոնների ցուցակը տվեցին համեմատության մեջ, ի՞նչ եզրակացության եք, ի՞նչ տպավորություն ստացաք։ Դե տպավորությունները լավագույնը չէին, որովհետև այսպես ասենք, այն իմաստով, որ մեր են քաղաքականությունը, չէ, իրենք են դա կոչում իներցիոն քաղաքականություն, ինձ էլ շարունակում է, ոչինչ բան չկա, այսինքն խոսում էր նոր տեխնոլոգիաների մասին, IT-ի զարգացման մասին և այլ մասին, մենք նորից տեսնում ենք դասականի մասով Գազպրոմ Արմենիան, չէ, նա խոշոր հարկատում շարունակում մնալ և այսպես շարունակ, այդ հարկատումների ցանկից չգիտես ինչի դուրս է մնացել Սամվել Ավետանյանի ընկերությունները, որոնք միշտ ինքը առաջին եղեակում նույնիսկ հանգյակում է եղել, այսինքն ամեն դեպքում այդ հարկատուների ցուցակը չի հուշում, որ ինչ-որ Հայաստանում գլոբալ փոփոխություններ են սկսվել։ Ասում են ազատ հնարավորություն է տրվել մանր, միջին, բիզնեսին, մաքսայինում, հարկայինում փոփոխություններ կան, դա նկատելի է։ Նայեք, եկեք անկեղծ ենք, եթե մենք խոսում ենք գլոբալ փոփոխությունների
ու տնտեսական բարեփոխումների մասին, դա հնարավոր չի կատարել մանր եւ միջին բիզնեսի վրա, դա կարեւոր է մանր եւ միջին բիզնեսը, բայց հեղափոխությունները չեն իրականացվում մանր եւ միջին բիզնեսի միջոցով, ընդհանրապես իրականացվում խոշոր բիզնեսի միջոցով։ Եվ այս խոշոր բիզնեսին շահագրգռելու եւ խոշոր բիզնեսին հուշելու ուրիշ ներդրումներ անի մայր հայրենին, սա շատ կարեւոր քաղաքականություն է, որը պետք է վարվի։ Հայաստանում ներսում ներդրողները ինչ են կարծում, անվտանգ են, որովհետև մի շրջակայք տեսակին չի իրականացված խոշոր գործատուների հետ, բիզնեսմենների հետ, այլ մասնավորապես պայքարի գործարանը, այդպես կարի ծանկյանի պատկանով բիզնես կենտրոններում այդպես ստուգումներ իրականացված։ Դե ասում եմ, դա շատ վատ մեսիջ է հենց արտաքին ներդրողների համար, այս պայքարի հետ կապված, որովհետև եթե նորից Հայաստանի արտահանման եթե այս արտանող ապրանքների ցուցակներ, ապա գյուղատնտեսությունը ամենախոշոր մեր արտանող հանքարդյունաբերությունը երկրորդ ուղղությունն է, եւ հենց սպայկայի դեմ էս քայլերը նույնպես ասում ունեն գյուղատնտեսության բնակավարում կատարել ներդրումներ, այսինքն դեռ ինչի՞ արդեն սահմանափակում է եւ սա չի նպաստում այդ իրավիճակի փոփոխության առումով։